Maijan, Anusis, Nusis, Segejan, Tirkinata. Ashkes. Vochtsarat tamen, Vochtselnek. Աշխարհի ամենաշատ, ամենալավ բաները ձեզ եմ ցանկանում, ձեր ցավը տանեմ։ Սերգեյի ու Մայայի ապրիլի 17-ին նախատեսված հարսանիքը չհետաձգվեց։ Կորոնավիրուսի համաճարակի պատճառով տեղի ունեցավ այլընտրանքային օնլայն հարսանիք այս օրերին մեծ տարածում գտած Zoom հարթակի միջոցով։ Ինքը պրոստը մեր համար էր, որտեղի դարավ, որ բոլորին դուր է եկել, բոլորին հետաքրքիր է, մաղթական բոլորին։ Այս օրինակ է բոլորին, օրինակ, որ մարդիկ չգնան վարկ վերցնեն, որպեսի հարսանիք անեն, եթե չեն կարող թող չանեն, ու մենք էլ այստեղ ունենք ուրիշ դժվարություն, որը ֆիզիկապես դուրս չգալ, չհավաքվելն էր, դրա տակից էլ կարելի է դուրս գալ առանց ինչ որ կյանքին բան տալու, վնաս տալու, առանց ինչ որ զոհաբերություն։ Ավելի քան 2 ժամ տևողությամբ հեռավար հարսանիքին միացել էր շուրջ 47 ընտանիք, հրավիրված էին երիտասարդ զույգի հարազատներն ու մտերիմները։ Սերգեյի ծնողները Երևանում են ապրում, բայց ելի օնլայն էին միացել, մենք արդեն մեր նոր տնից էինք խոսում։ Իմ ծնողների մի մասը, պապաս ու տատիկս Գյումրիում են մնացել, իզոլացված, ու ընտերից էին խոսում, մամաս եւ քուրիկ եղբայրներս իրանք մնացել էին Երևանում, ու էլի առանձին ուրիշ տնից էին խոսում, այսինքն մենակ 4 account Zoom-ում մեր սեփական ընտանիքներն էին էլի ապահովել։ Մեր քավորը Մոսկվայում էր, ու ինքն էլ էր միացել, մյուս կենացներ ունի, ասաց։ Համադայություն էր անում։ Համադայություն էր անում։ Zoom-ի հնարավորությունը նա, որ դու կարող ես հետևի ֆոն դնել, զուտ հետաքրության հավեսի մեկ դնում ենք, որ ռեստորան ունենք, մեկ դնում ենք, որ իբր ինչ-որ պլաժում ենք, զուտ ծիծաղալու, տընց։ Մեր ընկերներից էլ էին դրել, որ ռեստորանում էին, հետևը Թամադան էր երկում գնում գալի, սենց ինչ-որ մեկը, դա զուտ Zoom-ի հնարավորություններն էր, որը օգտագործել ենք էլի։ Օնլայն կտրեցին տորթը, պարեցին, ստացան մաղթանքներ։ Միշտ միասին լինեք, ամենակարևորը դժվար պահերին, որովհետև հեշտ պահերը հեշտ են անցնում։ Մեզ ցանկացել են ցանկացած դժվարությունից սենց կրեատիվ կարողանանք դուրս գանք, ու երևի հենց այդ, տոյս սա ինչ-որ դժվարություն էր, ինչ-որ փոխնդոտ էր, որովով փորձեցինք հետաքրքիր ձևով հաղթահարել, ու մեր մոտ ստացվեց պաստորեն, որովհետև մարդկանց արձագանքները շատ դրական էին։ Մոտիվացիա, որ հասարակության կարծիքի ու կարծրատիպերի հետևից չընկնենք երբեք, անենք այն, ինչ որ պետք է այդ պահին անել մեր կարծիքով։ Այո։